Միասինի կրթական ֆորումի ճամբարը պետության, քաղաքի կամ ընտանիքի յուրատեսակ մոդել է։ 8-րդ խմբում արել են ամեն ինչ պատշաճ կենցաղային պայմաններ ունենալու համար։ Մեր աղջիկների համար ամեն պայման ստեղծվել է։ Բաժակները կախելու համար նախատեսված պահարան, այստեղ ամանները, մեկը ես տանը տենց չեմ պատրաստում, իսկ այստեղ առաջին անգամ համեղ պատրաստել ենք, բոլորս մեթե չեն կարող, բայց համեղ պատրաստել ենք այդ խմբակային ճաշ պատրաստել եւ այլն, ամենահետաքրքիր բաներից մեկն է երևի թե։ Երեկոյան խարույկի շուրջ լավագույն կիթառահարն ու դհոլահարը հենց այս խմբից են։ Ночь унесла тяжёлые тучи. Но дни горьким сумраком полны. Հենց այսպես երկու պարով էլ միասինականները դիմավորում են ավանդական ու սպասված հյուրին՝ նախագահ Սերժ Սարգսյանին։ Երրորդ տարին անընդմեջ Սևանի ափին անցկացվող համահայկական երիտասարդական կրթական ֆորումին այս տարի մասնակցում է 1500 երիտասարդ։ Այս տարի ֆորումը հարստացել է բովանդակային ու ծրագրային առումով։ Հիմնականում ակցենտը արել ենք ընտրական գործընթացների վրա, ելնելով այն հանգամանքից, որ 2012-ը լինելու է ընտրական տարի, ճիշտ է, միասինը քաղաքական որևէ ուժի չի հարում, բայց միասինը լինելով ամենամեծ երիտասարդական կառույցը Հայաստանում, չի կարող անմասն մնալ այնպիսի կարևոր գործընթացից, ինչպիսին ազգային ժողովի ընտրություններն են։ Նախագահ Սարգսյանը շրջեց ճամբարում, ֆորումի մասնակիցները պետության ղեկավարին ներկայացին իրենց առօրյան, պատմեցին, թե ինչ են սովորել մեկ ամսվա ընթացքում։ Իսկ ճամբարի լավագույն շախմատիստը Սերժ Սարգսյանին սպասում էր խաղատախտակի մոտ։ Հանրապետության նախագահը միասինի ֆորումի եւ արիտուն ծրագրի մասնակիցների հետ հանդիպման ժամանակ կարևորեց նման միջոցառումներն ու ակտիվ երիտասարդության դերը պետության եւ հասարակության կյանքում։ Ուզում եմ չառանձնացնել միասին շարժման մասնակիցներին արիտուն ծրագրի մասնակիցներից, որովհետեւ մենք մի ժողովուրդ ենք, ապրում ենք աշխարի տարբեր ծայրերում, ճունենք բնական հարուստ ռեսուրսներ, նավթ եւ գազ։ Այսօր մեր ամենահիմնական ռեսուրսը մեր մարդիկ է, մեր ժողովուրդն է։ Ցանկանում եմ, որպեսզի ձեր նվիրվածությունը մեր երկրին լինի հարատև, որովհետեւ մեր ուժը, մեր նվիրվածությունն է մեր հայրենիքին, մեր ազգային գաղափարներին, մեր ապագային։ Իսկ որ մենք շատ լավ ապագա ենք ունենալու, դրանում ես բացարձակապես չեմ կասկածում։ Երիտասարդներին հետաքրքրող հարցերից մեկն էլ Ղարաբաղյան խնդրի լուծումն էր։ Մեծ հաշվով խնդիրը լուծված է, հայտարարել Սերժ Սարգսյանը, քանի որ Լեռնային Ղարաբաղի ժողովուրդը ինքնորոշվել է ու տնօրինում է իր ճակատագիրը։ Տասնյակ տարիների ընթացքում ադրբեջանցի ժողովրդին ներշնչել են, որ Ղարաբաղը ադրբեջանական է, եւ հիմա շատ մեծ բարդության առջև են կանգնած Ադրբեջանի ղեկավարները, որովհետեւ երբեք չեն փորձել, ցավոք սրտի հիմա էլ չեն փորձում իրենց ժողովրդի հետ լինել անկեղծ, բաց խոսակցություն վարել եւ ասել, որ գիտեք, ժողովուրդ, այս հողը հայկական հող է, այստեղ տարերով հայեր են ապրել եւ լավ կլինի, եւ առաջին հերթին բխում է մեր շահերից, որպես այս մարդկանց ազատություն տանք, որպես իրենք էլ երջանիկ ապրեն, մենք էլ երջանիկ ապրենք։ Բայց վստահ եմ, որ դրա ժամանակը գալու է։ Որքան էլ դժվար լինի, որքան էլ պրոբլեմատիկ լինի, մենք պարտավոր ենք քննի խաղաղ լուծման բանալին գտնելու։ Մենք նկատի ունեմ եւ Հայաստանը, եւ Ղարաբաղը, եւ Ադրբեջանը։ Ամեն օր Ադրբեջանի ղեկավարների շուրթերից ապելություն է քարոզում։ Սա առաջին տարին չի, երկրորդ տարին չի։ Ադրբեջանի նախագաները Մութալիբովը, Էլչիբեյը այս նույն երկն էին երկում, այս նույն պատմությունն էին պատմում, թե ինչքան հզոր է Ադրբեջանը, թե ինչքան թույլ է Հայաստանն ու Ղարաբաղը, թե ինչքան շատ են ադրբեջանցիները, ինչքան քիչ են հայերը։ Հիմա այլ նույն պատմությունն է, չէ՞։ Ադրբեջանի նախագահն հայտարարում է, որ Ադրբեջանը շատ փող ունի, տնտեսապես հզոր է, Ադրբեջանում 9 միլիոն են, Հայաստանում մնացել են 1.5 միլիոն, եւ այլն, եւ այլն։
Բայց ես արդեն 20 տարի է եւ իմ հասակակիցները այս պատմությունը լսում ենք։ Եվ բոլորս էլ համոզվեցինք, թե ինչի կարող է բերել այս մեծախոսությունները։ Ադրբեջանի համար ողբերգական արդյունքների չէ բերեց։ Ադրբեջանն ունեցել ընդամենը մի նախագահ, որը շատ թե քիչ իրատեսական էր խոսում։ Մնացած բոլորը խոսում էին այսօրվա նման։ Ինչ եղավ արդյունքը։ Ես վստահ եմ, որ ռազմական գործողությունները ոչ մի տեղ տանող ճանապարհ են։ Այսօր Ադրբեջանը ի վիճակի չէ ռազմական գերակշռություն ունենալ մեր նկատմամբ։ Մարդիկ, ովքեր զբաղեցնում են քաղաքական կարևորագույն դիրքեր, ովքեր զբաղեցնում են կարևոր պետական պաշտոններ, առաջին իրենք պետք է կարողանան նայել մարդկանց աչքերին եւ ասել, այո, լուծման տարբերակը սա է։ Ես նայում եմ ձեզ բոլորիդ եւ ասում եմ, իմ լուծման տարբերակը, իմ մտածածը նա է, որ դա լինի խաղաղ ճանապարհով։ Նպատակը ո՞րն է։ Նպատակը բոլորիս էլ հայտնի է, որ երբեք Ղարաբաղը չլինի Ադրբեջանի ենթակայության տակ։ Մենք դրան հասնելու ենք։ Արկադի Գրիգորյան, Ալբերտ Եդիգարյան, ժամը լրատվական Գեղարքունիք։